24 սիրուրդ նախագծով գումար է հատկացվում Շիրակի մարզի Սպանդարյան միջնակարգ դպրոցի ջերուցման համակարգը կարգավորելուն, դպրոցը շուրջ 222 աշակերտ ունեցող համակարգը իրենից ներկայացնում, խնդիրը անդրաժեշտ է լուծել շուտ բնականոն ուսումնական պրոցես ունենալու համար, խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, հաջորդ հարցը խնդրեմ։ 26-րդ օրակարգային հարցը վերաբերվում է սահմանամերձ բնակավայրերին պետական օժանդակություն տրամադրելու 928 միլիոն դրամի չափով, սա կառավարության կողմից 18-21 թվական երկարաձգված շարունակված փաստորեն օժանդակության առաջի փուլն է 18 թվականի համար, այն իր մեջ ներառում է 50,000-ից ավել բնակիչների փաստորեն գազի, լույսի, ոռոգման, ջրի, ուրեմն ինչպես նաև հողի հարկի և գույքահարկի հարցերում պետության կողմից ցուցաբերվող օժանդակություն։ Բացի այս շրջանակներում մենք սահմանամերձ տարածքի գյուղական բնակավայրին օգնում ենք 915 ձեռնարկությունների հարկային արտոնություններ տրամադրելու խնդրով։ Սա այդ որոշման իրականացման առաջի փուլն է, խնդրում եմ հաստատել շարունակության։ Հարցեր, առարկություն։